Որվա փորոքի հետ կապված նախ 106-րդ տարելիցը պատմություն ճիշտ դասեր ենք խաղում, այսօր ինչ իրողություն ունենք ըստերության ամենը առաջ Թուրքը նորից փորձում է ոչնչացնել բնաջնջել մի ամբողջ ազգ, որքան կարողացավ մեր բանակը պայքարեց, բայց ունեցանք այն ինչ ունեցանք։ Դե տեսեք, մենք 3 տարի արդեն ոչ մի բան դեմ առհասարակ չենք պարքարում, դրա համար ունենք մենք այսօր այսպիսի երկիր, որը Թուրքը այո ինչ ուզում անում է, եւ այստեղ բանակի մեղքը ես չեմ ուզում որևէ բան դնել բանակի վրա, բանակը ես համոզված եմ կարող էր փայլում պայքարել անգամ այս ուժեղացված Ադրբեջանի դեմ, եթե երկրի այսպես ասած ղեկավարները եւ իրենց կանայք չխանգարեին պարզապես իրենց նախորդային գեներալներ ինչ հանեին իրանց պաշտոններից, բերեին ինչ որ անփորձ մարդկանց, դրա մասին է խոսքը, այնտեղ որ բանակը ստեղ հեշեմ կարծում որ մեծ մեղք ունի, այո մեղքի բաժին ունի, որ չի վռնդել իրան դուրս, բայց այնուամենայնիվ մենք այսօր ունենք այն, որ այ մեր այսօրվա իրականությունը համապատասխանում է մեր իշխանության եւ քաղաքականության եւ իրանց վարած այդ դավաճանական ուղին, որ իրանք բռնել են։ Իշխանական կողմից տեսակետներ կամ Վորցյունիկի դեպքերի կազմակերպիչը դուք եք, Քոչարյան, Վանեց, ձեր անուններն են շրջանառվում։ Էս ինչ լայն սպեկտր ասեցիք։ 3 հոգու։ Հա, շատ ծիծաղելու է, դա առնվազն, որովհետև իսկ 3 ինչ էր։ 3 ինչ էր, Մեղրի քաղաքում 3 ինչ էր կատարված ձեր կարծիքով, էլի կազմակերպված էր։ Իսկ Մխիթար Զաքարյանի, որը ստեղ ներկա է, այնա։ Իրա նկատմամբ ինչ էր դա։ Այլ քան այլ կազմակերպված ապօրինի գործողություն, սա պետական ռեպրեսիա ժողովրդ, իսկ ինչ որ կատարվեց Սյունիկում, դա Սյունիկի կարծիքներ, որը ինքը այդպես կերպով արտահայտեց։ Ձեր կողմից ուղղորդված չէ։ Իհարկե ոչ։ Պարոն Հակոբյան, ինչ վիճակ է այսօր Սյունիկում, կրակոցներ եղան, մենք հենց նոր խոսում էինք երկրպագայի ղեկավար Սասուն Միքայելյանի հետ, նշեց, որ ԵԿՄ-ն կանգնած է Սյունիքում, կանգնած է Սյունեցու կողքին։ Ինչ վիճակ է այսօր Սյունիքում, Սյունեցին արդյոք պաշտպանվել է։ Մեկը լինի Սասուն Միքայելյանի կողքին կանգնի այսօր։ Պարբերաբար սահմանում ընդանում են գրակոցներ, դա կրում է պարբերաբար բնույթ պատերազմից եսկոմ, այս օրերին ավանդական Ադրբեջանը եւ Թուրքերը սարքել են ավանդույթ, մի քիչ ինտենսիվ են ավելանում, այնտեղ ինչ որ պրովոկացիոն ագրեսիվ դրսևորումներա, բայց դրանից ոչ ավել։ Եվ որն է լինելու այս ամենի հանգուցալուծումը, ես Սյունեցին շարունակելու է իր պայքարը, թե ոչ։ Իհարկե շարունակելու է։ Ոնց պետք է պաշտպանվի Սյունեցին, ինչ պետք է անենք։ Ստեցյան, Սյունիքը հաջորդը ոչինչի խանգարում Թուրքին հասնել Երևան։ Ժորժ ջան, եթե մենք բարձրացնում մենակ Սյունիքի հարցը, այսօր Սյունեցին բարձրացնում է ամբողջ Հայաստանի հարց, որտեղ ինքը շատ լավ տեսնում է ինչ է կատարվում այնտեղ ամեն օր։ Նու ես համոզված եմ, որ լուծումը որն է լինելու։ Լուծումը Նիկոլի հեռանալն է, միմիայն դա։ Այլ տարբերակ չկա, պարզապես չկա, ու ինքը դա պետքա գիտակցի։ Եթե ինքը իհարկե միտումնավոր չի տանում այս կործանման, վերջնական կործանման։